latin garaj. Սաբարանցի նորոգչոնը մա գիշերը երազին գալի ծեծում են, հաջորդորը ընգերների հետաքրինում։ Սաբարանցի նորոն ընգերոչը գող ասումա, ախպր գիտես չէ, տանս բանալու վրա տան հասցին գրել կպցրել եմ, ասմա խյայ տեբիլ, ասմա որ հանգրծ բանալին կործնեմ դերեն հետ տան։ Սաբարանցի նորոյին ասում են ձի բարով նախադասություն կազմի, ասմա նու պագածի։ Նորոն կնգան ասմա կնի կարտոշկա ունենք տուն, ասմա հա, ասմա դեմ նետ պամիդորով ձվածեղ սարքի ուտենք։ Սաբարանցի նորոն ընգնում է բրաբուսի տակ ուրախությունից մեռնում է։ Սաբարանցի նորոն տակ ուետ ոպշմ ավտոյով մութ հնգած ալում, ճամպայի թալուց ընելում ավտոյի էլեկտրականությունը կորում է։ Չպում ատաղով վզին ասմա գյադ ալ էիչին այն մենակ մերնա, թե սաղինը գնաց։ Սաբարանցի նորոն ու Քյավարցի Վալոդը Սևանը կիսում են, մեջտեղից էթում են մեծ կարմիր ժապավեն են անցկացնում, հալալ ախպերա բաժին են անում, կեսը իրան, կեսը նրան։ Գիշերը ժամը 12-ից հետո է Սաբարանցի նորոն լոտկով էթումա, Քյավարցի Վալոդի յանի ջուրը վեդրոներով վեկալում լցումա իրա յանի։ Սաբարանցի նորոյի ավտոն ոպշում խազվում է, մի բանի քսվում է, տես խազ է այթում վրեն, հարևան աս մապեն մետ պչես կդզվի ոպշում, դերացում էթում նասոսը բերում կողխում է մաշկի մեջ, ասկսում է պչել մեկր տղեն, աս մեն ինչ ես անում, աս մեն պչում եմ, որ դզվի, աս մեն պապխում Սաբարանցի նորոն տակ ուետ նստակ շախմատ խաղալուց ալում, թակավորին ինվակտը խպում է։ Սաբարանցի նորոյին ասմ են անտարը տենում ես, ասմը չէ ծարերը խանգարում են։